Պետություն քաղաքացիական հասարակություն հակակոռուպցիոն աշխատանքային հարթակ և աշխատանքային խմբեր կստեղծվեն։ Այսօր քաղաքացիական հասարակությունը ի դեմս քաղաքացիների հակակոռուպցիոն կոալիցիայի և արդարադատության նախարարությունը համատեղ հայտարարություն ստորագրեցին։ Հայտարարությունը ընթերցեց ինֆորմացիայի ազատության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Շուշան Դոյդոյանը։ Հրապարակելուց առաջ էլ խոստովանեց՝ հուզմունքը շատ է, տպավորությունը թե անկախության հռչակագիրն է ընթերցում։ Հուսով եմ այս համատեղ հայտարարությունը հետագայում նույնքան մեծ նշանակություն կունենա մեր երկրի համար, ասաց Տիկին Դոյդոյանը։ Կողմերը համատեղ հայտարարությամբ մի շարք պայմանավորվածություններ են ձեռք բերել։ Պայմանավորվում են Հայաստանում ապօրինի հարստացումը քրեականացնելու և կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետ ինստիտուցիոնալ համակարգի վերաբերյալ համատեղ հակակոռուպցիոն երկու աշխատանքային խմբերի ստեղծման մասին։ Պայմանավորվում են, որ աշխատանքային հարթակի և աշխատանքային խմբերի աշխատանքները կազմակերպում են Հայաստանի Հանրապետության Արտադատության նախարարությունը և ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիան որպես աշխատանքային հարթակի և աշխատանքային խմբերի գործունեության համակարգողներ։ Անբաժելիության վերացում, հակակոռուպցիոն կազմակերպական կառուցակարգերի զարգացում և բարեխղճության ուժեղացում, քաղաքացիական հասարակության զարգացում և հանրային վերահսկողության հզորացում։ ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիայի հիմնադիր անդամ և քարտուղարության համակարգող Կարեն Զադոյանն իր ողջունի խոսք սկսում է սեպտեմբերի 2-ից 4-ը Մալազիայի Պուտրաջայա քաղաքում տեղի ունեցած 16-րդ միջազգային հակակոռուպցիոն համաժողովի հիմնական ուղենիշների հնչեցմամբ։ Նա անդրադառնում է ապօրինի հարստացման ինստիտուտի քրեականացմանը։ Մեկ բան բոլորիս համար հստակ է. ապօրինի հարստացման քրեականացման պարագայում մեր երկրում էականորեն կպակասեն բարձագույն և միջին պաշտոնատար անձանց դղյակների շքերթը, որը անզեն աչքերով կարելի է տեսնել ինչպես Երևանի, այնպես էլ Հայաստանի տարբեր բնակավայրերում, իրենց տեղը զիջելով հանրային նշանակության կառույցներին, կրթական և մշակութային օջախներին, որակյալ ավտոճանապարհներին և հանրային այլ բարիքներին։ Կոռուպցիան բավականին լայն հասկացությունը և հասարակության բոլոր խավերին է խոցում, նշեց Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության համագործակցության բաժնի ղեկավարի տեղակալ Խոսե Մարիա Մեդինա Նավարոն։ Կոռուպցիան ունի վատ կողմ և ըստ էության ազդում է հասարակության սոցիալական կառուցվածքի վրա, երբ անձիկ սկսում են շրջանցելով կանոնները սեփական շահփնտրել ուրիշի հաշվին։ Կոռուպցիայի դեմ պայքարի կարևորագույն հարցերը կքննարկվի այս հարթակի միջոցով, վստահեցրեց արտարդատության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանը։ Այսօր մենք ազդարարում ենք և վերջին մեկ տարվա ընթացքում մեր գաղափարախոսությունը կայացել են անում, որ կոռուպցիայի դեմ պայքարը ոչ միայն պետության խնդիրն է։ Սա և պետության, և կառավարության, և տեղական ինքնակառավարման մարմինների, և հասարակական կազմակերպությունների, և բիզնեսի, և յուրաքանչյուր քաղաքացու պարտականությունն է։ Միջոցառման ավարտին տեղի ունեցավ բովանդակային քննարկում խնդիրների վերաբերյալ Հայաստանի Հանրապետությունում ապօրինի հարստացման քրեականացման մարտահրավերներն ու տեսլականը ներկայացրեց կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի միջազգային փորձագետ Քարլ Ուլբրիխտը։ Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետ ինստիտուցիոնալ համակարգի ստեղծման մարտահրավերներին ու ուղիներին անդրադարձավ կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի ազգային փորձագետ Մարատ Ատոմյանը։ Հանդիպան ընթացքում ծավալվեցին քննարկումներ բանախոսների, զեկույցների և ինստիտուցիոնալ հարցերի շուրջ։ Վերջում հավելենք նաև, որ այս հարթակը բաց է ԿՀԿ-ների պետական և տեղական ինքնակառավարման մարմինների համար։